Սնկով աղցան, մարինադ թե թթու, դուք կորոշեք։ Սա պարտադիր փորձելու բաղադրատոմսերի շարքից է։ Նման համովություն չէի սպասում։ Միշտ նույն բաղադրատոմսով պատրաստել եմ սպիտակ սնկով, երբևէ մտքովս չի էլ անցել կախասնկով պատրաստել։ Դե, ծառի սնկի մասին խոսելն ավելորդ է, աննկարագրելի համովություն կստացվի։ Սունկը լվանալուց հետո կարող եք թել-թել անել կամ ավելի մեծ կտորների բաժանել։ Պատրաստում ենք մարինադ։ Մարինադը եռալուց հետո սունկը լցնում ենք կաթսայի մեջ։ 15-ից 20 րոպե հետո եռալու պահից հաշվում ենք և անջատում։ Պահելու համար անջատելուց հետո լցնում ենք տարաների մեջ և զակատում։ Անմիջապես ուտելու համար թողնում ենք սենյակային ջերմաստիճան հովանա, տեղավորում ենք տարայի մեջ և սառնարան։ Մատուցելուց նախընտրած կանաչի ենք կտրատում վրան մի փոքր և ձեթ։ Ուրախ կլինեմ, որ փորձեք և թողնեք ձեր մեկնաբանությունները։